Լոզանի պայմանագրում, քանի որ բոլոր կողմերը մասնակցեն, չէ, պայմանագրին, Հայաստանը չէր մասնակցում, ինչպես կնքվեց այդ պայմանագրը, եթե Հայաստանը չէր մասնակցում։ Մեկ է մի բարձրաբանում, ինչ է նշանակում, եթե մասնակից ես, պարտավոր չես։ Այսքան։ Այդ դա հենց ձեր ասած Լոզանի պայմանագրին, հա? Այսինքն Հայաստանը չի մասնակցել Լոզանի պայմանագրին, հետևաբար ինքը որևէ պարտավորություն կամ իրավունք Լոզանի պայմանագրով չի ստանձնում։ Ինչպես պատկերացրեք մի իրավիճակ, 3 հոգով գնացել իրենց համար ինչ-որ մի բան են պայմանավորվել, այդ պայմանությունը իրենց համար է, չէ, դա ձեր վրա չի տարածվում։ Նույն ձևի, եթե դուք 5 հոգով պայմանավորվել եք մի բան, ապա ձեր 5-ից 2-ը գնացել են այլ պայմանավորվածություններ ունեցել, ուրեմն նոր պայմանավորությունը վերաբերում է այդ երկուսին, իսկ մնացածների համար, ովքեր չկան նոր պայմանավորություն, հիմնաշարունակում։ Դա վերաբերում ասենք Սևր եւ Լոզան տարբերակների։ Այսինքն 18 երկիր Սևերն էր, 6 երկիր, թե 7 երկիր Լոզանը, այսինքն Լոզանը վերաբերում է նրանց։ Հիմա ինչի Հայաստանը չմասնակցեց, որովհետեւ Լոզանը դա խաղաղության պայմանագիր չէր առաջին համաշխարհային պատերազմի, այլ դա պայմանագիր էր 1921 թվականին պատերազմական գործողությունների դադարեցման, այսինքն հույն թուրքական պատերազմի եւ այդ նոր ստեղծած իրավիճակը ամրագրել է այդ պետությունների համար։ Այսինքն Զիմյուրնիայի այսպես կոտորածները Դու Զիմյուրնիայի կոտորածետի ոնց ասած այդ միջադեպերից է միջանոց վաղը դրա մասին դասախոսություն կունենանք, նոր իրավիճակ է ստեղծվել այդ երկրների համար, իրանք եկան համաձայնության, այնտեղ 16-րդ հոդվածը ընդհանրապես Հայաստանի սահմանի վերաբերյալ անուղղակի հղում կա, որ բոլոր մյուս պայմանավորվածությունները, որ կատարվել են կամ կկատարվեն, դրանք ուժի մեջ են, այսինքն դա ամրագրեց ուրիշ ձևով Հայաստանի իրավունքները։ Եվ խոսքը հետաքրքիր է, որ arrangement բառն է օգտագործվում, այսինքն պայմանավորվածություն եւ ոչ թե treaty կամ agreement, այսինքն ոչ թե պայմանագիր կամ համաձայնագիր, որը նշանակում է իրանց հղումը իրավարար վճռի մասին եւ ոչ թե ասենք պայմանագրերի